այլ ընտրանկային ճանապարհը, որով առաջարկվում է, որ իրանական բեռնատարները շրջանցեն բեռնատարների վարողները, դժգոհում են, որ այդ ճանապարհը վեր տեղափոխելու համար շատ վատն է եւ հնարավոր չէ։ Ու այս ֆոնի հետ կապված ընդհանրապես մենք փորձենք, մենք երկու ուղղությամբ էլ հիմա աշխատում ենք ինտենսիվ, համ խնդրի լուծման, համ ալտերնատիվ լուծումներ տալու իմաստով։ Ես կարծում եմ երկու ուղղությամբ էլ աշխատանքները ինտենսիվ կշարունակվի եւ ի վերջո ինչ-որ լուծում կգտնենք այդ խնդրին։ Մոտավորապես ինչ լուծումներ եք պատկերացնում, պարոն Գրիգորյան։ Եթե ալտերնատիվ ենթակառուցվածքային լուծում տանք, դա կլինի իհարկե շատ լավ լուծում ամեն դեպքում, որովհետև ինքը միշտ կբալանսավորի իրավիճակը։ Այո, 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 դա ժամ, այո, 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 բեռնատարների համար վտանգավոր է։ Դե գիտեք, նորից եմ ասում, ենթակառուցվածքային լուծում ենթադրում է բոլոր այդ ռիսկերի մեղմում և տեխնիկական լուծումներ, որոնք ավելի ապահով կսարքեն, մինչև վերջնական լուծում տանք մնացած բոլոր հարցերը։ Իսկ վերջնական ո՞ր ճանապարհն եք ակնկալում։ Բոլոր ճանապարհները պետք է լինեն և լիարժեք գործեն, դա մեր ցանկությունն է և նպատակը։ Երակոմ աշխատանքային խմբի մասով, եթե ինչ փուլում է այս պահին, ինչ է քննարկում։ Հա, վերջին հանդիպումը եղել է մոտ 1 ամիս առաջ, մենք դեռևս օրակարգի հասունության հետ կապված փորձագիտական աշխատանքների կարիք կա, ես ձեզ ասել եմ, որ երկաթգծի մասով լուծումների, հնարավոր լուծումները ավելի տեսանելի են, ավտոճանապարհների մասով դեռևս աշխատանք կա անել։ Դուք ում ներողություն, չէ, ում հայտարարության մասին եք ասում։ Ես կարծում եմ, այդտեղ որոշակի գործընթաց պետք է սկսել։ Երեք էկոնոմիկայի նախարարը այդ համատեքստում ասաց, որ Սիսիան Քաջարյանին հատկացրել է 1 միլիարդ դոլար, ու շատ ընթերցողներ ասում են, որ գուցե սխալ թիվը ինչա, դրա մասին կարող եք ճիշտ արդյոք այդ թիվը ճանաչել։ Քաջարյան, չէ, ես կարծում եմ, չէ, չէ, ներողություն, ինձ թվում է խոսքը վերաբերվել է գլոբալ իմաստով հյուսիս հարավի, հարավային հատվածի մասին, որը շատ ավելի մեծ հատված է, ես հիմա պատրաստ չեմ ասել, որովհետև դա նախագծային աշխատանքները ավարտվելուց հետո նոր հնարավոր կլինի ինդիկատիվ բյուջե ասել այդ պրոյեկտի, որովհետև ինքը ներողություն, չեք ուզում պատասխանեմ հարցին, ինքը դրագործընթացը հետևյալն է, նախ եւ առաջ նախագծային աշխատանքներ են պատվիրվում եւ իրականացվում, որի շրջանակում նոր պարզ է դառնում, թե տեխնիկական լուծումները որոնք են եւ այդ տեխնիկական լուծումները որքան ծախս կպահանջեն։ Ես ձեզ անկեղծ ասեմ, դա բավականին ծախսատար է ամեն դեպքում, հաշվի առնելով ռելիեֆը, հաշվի առնելով տեղը, որովհետեւ այնտեղ թե կամուրջների անհրաժեշտություն կա, թե թունելների անհրաժեշտություն կա եւ թե երկար ճանապարհի։ Բայց գիտեք, եթե ես հիմա նույնիսկ ինդիկատիվ բյուջե ասեմ, ինքը կլինի շատ-շատ մոտավոր, որովհետև միջև այդ նախագծային աշխատանքների գոնե կես փուլը չանցնի, դրա մասին խոսելը վաղ է, բայց այո, ինքը ծախսատար է, ծախսատար։ Մի հարց վերջին, երկաթուղի մասին խոսեցիք, ուզում եմ հստակեցնեմ, մի առիթով ես սիվիլնեց եմ, մենք պատասխան ենք ստացել, որ դուք հայկական կողմը առաջ եք հաշել Իջևանի երկաթգծի հարցը, ադրբեջանական կողմը առաջ եք հաշում Սյունիքով անցնող երկաթգծի հարցը, որն է ավելի նպատակահարմար, որն եք դուք առաջ հաշում։ Ես կարծում եմ, նպատակահարմարության հետ կապված մենք պետք է անդրադառնանք հունվարի 11-ի հայտարարությանը, որը ենթադրում է ապաշրջափակում որպես այդպիսին, ոչ թե կոնկրետ ուղություններով։ Այո, ամեն ուղղություն ունի իր տեխնիկական կամ տնտեսական հիմնավորման խնդիրները, բայց այնուամենայնիվ ուղությունների վրա ֆիքսվել է, ես կարծում եմ, սխալ է, որովհետև խոսում ենք ապաշրջափակման մասին տարածաշրջանում, ինչը նշանակում է, որ բոլոր հնարավոր ուղիները պետք է բացվեն եւ ապաշրջափակվեն։ Այդ իմաստով, բերեք, այդ
ձևով վերաբերվենք հարցին, ինչ նշանակում է, որ բոլոր ուղությունները բացվել են, կարծում եմ լավագույն լուծումն է, բայց դա պետք է իրականացվի պահպանելով մեր սահմանային, մաքսային, ֆիտոսանիտարական եւ այլ հսկողական գործառույթների իրականացման պարագայում եւ կարգավորվի առավելագույնս ԱՊՀ երկրների իրավական բազայի կանոններով։ Շնորհակալություն։